Շնորհակալություն։ Պարոն նախարար, նախ իհարկե ես էլ շատ լավ գիտեմ, որ երբ մենք ասում ենք 101 միլիարդով ավելացել է բյուջեն, եւ պարոն Հովանեսյանը արդեն նշեց, որ դրանից 31 միլիարդը կենսակուտակայինին է տրամադրվում եւ ձեր նշումներով շուրջ 80 կամ ավելի տոկոսներ տրանսֆերտներն են, այսինքն կենսաթոշակ, նպաստ եւ այլն։ Սա նշանակում է, որ ծրագրերին, հատկապես ծառայություններին, սոցիալական ծառայություններին շատ քիչ տոկոս է մնում, եւ այստեղ մեր ամենաթույլ կետն է։ Ես ասեմ, որ ես իհարկե միշտ ավելին եմ ակնկալում, ուստի այս մասով պիտի իմ էլի տխուր արձագանքը անեմ, որ այն ամենայնիվ այն չափով չի ավելանում, հատկապես ծառայությունների մասով, որը կցանկանայինք։ Այստեղ գիտեմ, որ մենք համախոհներ ենք, այսինքն այս մասով ընդհանուր կառավարությանն է ուղված իհարկե իմ դիտարկումը, բայց կոնկրետ բյուջեի հետ կապված կոնկրետ ծրագրերի եւ միջոցառումների մասին մի քանի հարց ունեմ, եթե կարելի է։ Դրանցից մի քանիսը ծրագրերին են վերաբերում, մյուսները ընդհանուր քաղաքականությանը։ Երևի սկսեմ քաղաքականության վերաբերյալ հարցերից։ Նշեցիք աշխատանքի աշխատանքային իրավունքների արտադատական համակարգի ներդրման մասին, մենք այս թեմայի շուրջ վաղուց ենք քննարկում իրականացնում։ Ի վերջո մենք այս համակարգը ունենալու ենք եւ երբ է նախատեսվում, եթե ունենալու ենք, ապա երբ կունենանք, որովհետեւ սա կարևոր, կարծում եմ, փոփոխություն կլինի եւ հատկապես աշխատանքային իրավունքների համար մենք լուրջ անելիքներ ունենք, որովհետև այս պահին վեճերը հիմնականում, այսինքն հիմնական միջոցը դատարանն է։ Երկրորդ հարցը սուղված է անկախ կյանքի ծառայություններին, ցավոք այս տարվա բյուջեում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներառված չէ անկախ հաշմանդամություն ունեցող անձանց համար անկախ կյանքի ծառայությունների պատվիրակումը, թեև այդպիսի որոշ ծրագրեր կան, որոնք կարող են նախատիպ հանդիսանալ, այսպես ասած, այդ ծրագրերի համար, եւ ես կարծում եմ, որ մենք այս մասով բավականին լուրջ թերանում ենք եւ ուշանում, որովհետեւ եւ օրենքի օրենսդրական հիմքերն ունենք եւ հա կառավարության, կարծում եմ, համապատասխան որոշումները, ես այստեղ նաեւ գրավոր առաջարկ անեմ, որպեսզի մենք անկախ կյանքի ծառայությունները ի վերջո պատվիրակենք։ Ես գիտեմ, որ նախարարությունը նաև այլ պլաններ ունի, բայց կարծում եմ, ոչինչ չի խանգարում սկսել գոնե Երևանից կամ Գյումրիից, որպեսզի հասկանանք ինչ արդյունքներ կունենանք։ Երրորդ հարցս աջակցող միջոցներին է վերաբերում։ Մենք 1 միլիարդից ավելի գումար ենք տրամադրում հաշմանդամություն ունեցող անձանց համար տրամադրելու տարբեր պարագաներ, բայց շարունակում է խնդիր մնալ անհավասար պայմանները։ Այս իմաստով նկատի ունեմ, օրինակ, սայլակ օգտագործող անձանց դեպքում մոտորասայլակների հնարավորություն չկա, կամ նույն այս ծառայությունները օգտվելու դեպքում մարդիկ սահմանափակ հնարավորություններ ունեն, էլի ձեզ գրություններով եւ տարբեր քաղաքացիներից հավաքագրված ուրեմն խնդիրներով դիմել եմ։ Հարցս հետեւյալն է. այս ոլորտում կարգի փոփոխություն նախատեսվում է, թե ոչ, այսինքն այն գումարների սահմաններում, որը ունենք, արդյոք որոշակի փոփոխություններ աջակցող միջոցների տրամադրման, օրինակ, որ դա տրամադրենք քարտի միջոցով կամ որպես ֆինանսական որոշակի փոխհատուցում եւ չսահմանափակենք, օրինակ, ձեռք բերման հնարավորությունները, արդյոք մենք այս մասով փոփոխություն նախատեսում ենք։ Եվ երկու հարց արդեն կոնկրետ բյուջեի ծրագրերի հետ կապված։ Տարեցների տնային խնամքի ծառայությունը տարեց տարի նվազում է, այս տարի ևս 50-50-ով նվազել է, ու հարցս էլի նույնն է, ինչ նախորդ տարի։ Արդյոք պահանջարկը նվազել է, արդյոք տնային խնամք տարեցների կարիք չունենք մենք Հայաստանում, եւ ինչով է պայմանավորված սա։ Եվ ևս մեկ հարց արդեն կոնկրետ շահառուների հետ կապված։ Բռնության ենթարկված անձանց ապաստարանների տրամադրման ծառայությունը նախարարությունը պատվիրակում 20 թվականից, 20 թվականից նորից նախարարությունից ստացած վիճակագրության համաձայն շահառուների թիվը ամեն տարի ավելանում է,
Իհարկե, այստեղ գուցե ենթադրվում է, որ այս շահառուների ֆինանսավորումը իրականացվում է ոչ միայն նախարարության կողմից, այլ նաև հասարակական կազմակերպությունների, բայց նախարարության կողմից պատվիրակված ծառայությունների թիվը մնում է նույնը, այսինքն վերջին 5 տարվա ընթացքում շահառուներն ավելանում են, բայց թիվը այսինքն նախարարության ֆինանսավորումը մնում է նույնը։ Այս մասով արդյոք չեք ուզում վերանայել բյուջեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ Տիկին Բաթյան, հարցերի համար բնականաբար բոլոր մասերը, որ խոսում եք, մեր սրտից եք խոսում։ Հետևաբար, իհարկե լավ կլիներ, եթե բնականաբար շատ ավելի շատ հնարավորություններ ունենայինք ծառայությունները ընդլայնելու, մեծացնելու, բայց երբ որ մենք խոսում ենք վերջին 5 տարիների ընթացքում, դուք էլ Խաջատեղյակ եք, վերջին 5 տարիների ընթացքում ինչ լարումով եւ ճգնաժամային իրավիճակներում է գործել կառավարությունը եւ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը իբրև այդ տարբեր ճգնաժամերի հաղթահարման պետական գերատեսչություններից մեկը արել է բավականին ծրագրե դա հաղթահարել համար, արդար չի լինի, որ ասեմ ֆինանսների նախարարությունը չի գումար չի տրամադրում, դրա համար էլ չենք կարողանում անել, մենք բավականին երկար, բավականին մանրամասն և բավականին գործընկերային քննարկումների արդյունքում կարողացել ենք գալ այս ուրեմն բյուջետային շրջանակին, և ցանկացած նոր ծրագրի ընդլայնում պետք է նաև երկրի ֆինանսատնտեսական հնարավորությունները բնականաբար հաշվի առնել, նաև այն բոլոր ծրագրերը և մարտահրավերները, որոնց առաջ հիմա կանգնած ենք մենք բոլորս, մասնավորապես Լեռնային Ղարաբաղից, բռնի տեղ անված հայրենակիցների, ծառայությունների և տարբեր ուրեմն աջակցության ծրագրերի տրամադրման նաև համատեքստում։ Կուտակայինի մասով շատ ավելի շատ կլինի, և կարծում եմ այդքան էլ վատ չի, որովհետև դա նշանակում է, որ կա որոշակի ակտիվություն, նաև պարոն Խաչատրյանը գնաց աշխատավարձերի բարձրացում, այստեղ իր դերակատարումն ունի, նոր աշխատատեղերի ստեղծում իր դերակատարումն ունի, և այլն։ Մենք մեր կառավարության ծրագրում ասել ենք, որ 2026 թվականի մի շարք տարբեր ինստիտուտներ ենք ներդնելու, օրինակ արտադատական համակարգը, վեճերի լուսման արտադատական համակարգը, այդ նախաձեռնություններից մեկը պետք է լինի, և բավականին քննարկումներ արդեն կատարվել են, մոդելի շուրջ պատկերացումները մենք ունենք, և քանի որ այստեղ շատ կարևոր է նաև մեր սոցիալական գործընկերների դերակատարությունը և նրանց կարծիքները, ինչպես նաև մենք ակտիվ քննարկումների մեջ ենք այս մասով աշխատանքի միջազգային կազմակերպության մեր գործընկերների հետ, և լավ առիթ է ասեմ, որ մենք դեկտեմբերի 18-ին պլանավորում ենք մեծ աշխատաժողով իրականացնել, և տարբեր միջազգային փորձագետներ գալու են Հայաստան քննարկելու աշխատանքի ապագան խորագրով հետաքրքիր քննարկումներն, որին նաև այս պայծառությամբ հաստատել է իր մասնակցությունը աշխատանքի միջազգային կազմակերպության գլխավոր տնօրենը, և շատ լավ առիթ կլինի, որ տեղում այսպես գլոբալ քաղաքականություն մշակողների հետ քննարկենք նաև այս ուրեմն նախագիծը։ Մոդելը արդեն կա, մեր սոցիալական գործընկերների հետ քննարկումները կան, և ամենայն հավանականությամբ արդեն եկող տարվա, այսինքն 2024 թվականի ընթացքում ենք հստակ պատկերացում կունենանք, որը ոչ միայն այս ոլորտում նորամուծություն է, այլ նաև, ինչպես դուք նշեցիք, տարբեր հարցեր, որ ուղղվում են դեպի ծանրաբեռնում է դատական համակարգը, էականորեն հնարավորություն կտա ուրեմն թեթևացնելու դատական համակարգ, բայց հաշվի առնենք, որ շատ մոդելներ կան աշխարհում, և այդ մոդելներից մենք պետք է ոսկե միջին ընդունենք, նաև մեր հնարավորությունները հաշվի առնելով, մեր մասնագիտական ունակությունները երկրում առկա այս մոդելը գործարկելու։ Ուզում եմ ասել, որ երբ որ հայտարարել ենք այս մասին, աշխատանքները չեն դադարել և ընթանում են առաջ, նաև մեկ այլ ծրագիր էր, եթե թույլ տաք ասեմ, գործազրկության ապահովագրության հետ կապված, որ մենք հայտարարեցինք, որ կրկին հանդիպումներ ունեցանք տարբեր երկրներին, օրինակ ամենամոտ նոր մոդելը, որ գործարկեց, Արաբական Միացյալ Էմիրություններն էր, և մենք առիթ ունեցանք մեր գործընկերներից մեկի ժամանակ կոնկրետ քննարկում ունենալ համատեղ հասկանալու համար, բայց այդ շեմերի տարբերությունն է ֆինանսական մասնակցությունը քաղաքացիների ապահովագրության այդ համակարգին, որ մեզ մտածելու տեղիք է տալի, որ կրկին վերլուծել ֆինանսական վերլուծություններ անել, սրան նաև ներգրաված է Կենտրոնական Բանկի մեր գործընկերները, և այս մասով էլ աշխատանքներ կան,
Անկախ կյանքի ծառայության մասին պետք է ասեմ, որ սա այն խոսքիս առաջին հատվածի դրամաբանության մեջ է, որ յուրաքանչյուր նոր ծառայություններ, նոր ֆիսկալ հնարավորություններ պետք է դիտարկենք։ Մենք անկախ կյանքի կենտրոնների գաղափարն ունենք, որ նախատեսված է, ենթադրում ենք, որ եկող տարի շինարարությունը կարողանանք սկսել։ Բնականաբար որոշակի տարբերություն կա այստեղ ծառայությունների եւ կոնկրետ այդ անկախ կյանքի կենտրոնին, բայց այս մոդելի փորձարկումով, որ նախատեսում ենք ստեղծել Արմավիրի մարզի Մեծամոր համայնքում, այստեղ կարողանան հաշմանդամություն ունեցող անձինք ստանալ տարբեր տեսակ ծառայություններ եւ տեղում նաեւ սովորել անկախ կյանքի կենցաղավարման հմտություններ։ Աջակցող միջոցների մասով, այո, դուք հարցնում եք, արդյոք ունենք մենք գաղափարներ կամ, չգիտեմ, պլաններ այդտեղ փոփոխություններ իրականացնելու, ունենք եւ ամենայն հավանականությամբ այդ ցանկերի վրով մենք կանցնենք, վերափոխենք եկող տարվա սկզբին, փետրվար ամսին, ինչպես նաև մենք առիթ ենք ունեցել քննարկելու այդ վաուչերային համակարգի հնարավորությունը, որը նույնպես քննարկել է 2024 թվականի վերջ, 25 թվականին կարողանանք ավելի գործնական այս թեմաներով ուրեմն խոսել։ Ես ճիշտ ասած կցանկանայի ուղղակի նշել, որ իհարկե տրանսֆերտների իմաստով կարևոր է, երբ մենք ունենք պարտավորություններ եւ հստակ քաղաքացիների թիվ, որոնց մենք պարտավոր ենք կենսաթոշակ նպաստներ վճարել, բայց այս ֆինանսական աջակցությունը սովորաբար սա պասիվ աջակցություն է, եւ իմ այսպես ասած դիտարկումը վերաբերում է ծառայությունների սահմանաչափին, ծառայությունների մասով մեր ավելի պակաս ֆինանսավորմանը։ Ինչու է ասա ինձ մտահոգում, որովհետև հենց ծառայություններին ուղված միջոցներն են, որ ակտիվացնում են քաղաքացուն եւ նրան դարձնում են դերակատար եւ նվազեցնում են նրա կախվածությունը նաեւ ֆինանսական աջակցության տարբեր ձևերից եւ կառավարությունից։ Այսինքն մենք այստեղ ցանկալի է, որ դիտարկենք սա որպես ներդրում, ոչ թե որպես ծախս, ընդհանուր, հա, փիլիսոփայության իմաստով, եւ սա է այն գաղափարը, որի շուրջ միշտ ես քննարկումները տանում եմ եւ բոլորին, թե ֆինանսների նախարարությանը, թե ձեզ իհարկե խրախուսում եմ առանձնակի ուշադրություն դարձնել ծառայությունների մատուցմանը տարբեր ոլորտներում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, բնականաբար համամիտ ենք ձեզ հետ։ Նաև ասենք, որ օրինակ մենք խոսեցինք տարբեր ռազմավարությունների մասին եւ տարբեր միջոցառումների մասին, որ պլանավորում ենք իրականացնել եւ շուտով դրանց մասին կասել, մենք հենց այնտեղ նաեւ այդ դրամաբանությունը դրել ենք, տարբեր խոցելի խմբեր, որոնք որ այսպես շակերտերի մեջ ավանդույթի ուժով միշտ սոցիալական աջակցությունից կախվածության մեջ են եղել, մենք այստեղ հնարավորություն ենք տալու իրենց վերապրոֆիլավորվելու, ունենալու նոր հնարավորություններ, նոր գիտելիքներ, նոր հմտություններ եւ աշխատանքի միջոցով կարողանան դառնալ մարդիկ ինքնաբավ։ Մենք օրինակ ունենք պիլոտային ծրագիր զբաղվածության հիմա, երբ որ 2016-20 թվականի պատերազմի մասնակիցների համար 3 բովանդակ բաղադրիչով ծրագիր ենք իրականացնում, ուսուցում, փորձառություն կամ ուղի խրախուսում ենք գործատուին, որպեսի ընդունենք, եւ տեսնում ենք, որ օրինակ այնտեղ ունենք ընդհանուր առաջին խմբի հաշմանդամ, հաշմանդամություն ունեցող անձ, որը որ համաձայնվել է կրթվելու, վերապրոֆիլավորվելու միջոցով անցնելու աշխատանքի, եւ այս տրամաբանությունը համամիտ եմ ձեզ հետ, որ մենք պետք է ծառայությունների միջոցով հնարավորությունները մեծացնենք, որպեսզի նրանք ավելի սոցիալական, ներառական եւ ինքնաբավ կյանքով ապրեն։ Շնորհակալություն, պարոն Պապյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարգելի գործընկերներ, ես մի փոքր թվային վարժություն նորարեցի, բայց հարցս ավելի շատ երևի իր մեջ նաև փիլիսոփայական բաղադրիչ ունի, բայց կարծում եմ կարևոր է։ Տեսեք, մենք որպես պետություն որդեգրել ենք քաղաքականություն, որ պետք է խրախուսենք աշխատանքը մարդու։ Հիմա ես նայում եմ, մենք ընտանիքի կենսամակարդակի բարձրացման ուղված նպաստի թիվը 29 միլիոն 915 հազար դրամ է, 29 միլիարդ,
Եվս 26 միլիարդ 200 միլիոն դրամի կարգի սոցիալական անապահով մարդկանց վճարում ենք առողջապահության համար, հետո վճարում ենք դեղերի համար, այդ մարդկանց հետո հանրությունը վճարում է կոմունալ ծառայության համար եւ այլն, եւ այդ վարչության արդյունքում մոտավորապես ստացա 400 000 դրամից ավել գումար մեկ մարդու արդյունքում, որ տարեկան վճարում ենք, եւ իսկ եւ միևնույն ժամանակ մենք 900 000 դրամ վճարում ենք նվազագույն աշխատավարձ ստացող մարդկանց համար, կամ ասենք 1 միլիոն դրամի կարգի վճարում ենք ուսուցչին 1 տարվա ընթացքում, 1 դրույք աշխատող ուսուցչին։ Հիմա այսպիսի հարց, ստացվում է տարբերությունը մոտավորապես 40 000 դրամի կարգի, 35 000 դրամի կարգի, այսինքն ստացվում է, որ չաշխատող մարդը ստանում է ընդամենը 30-35 000 դրամ ավել, ներգություն, աշխատող մարդը, նվազագույն աշխատավարձ ստացող կամ ուսուցիչ օրինակ մի 35-40 000 դրամ ամսական ավել ստանում, քան չաշխատող մարդը։ Հիմա եւ եթե սրան գումարենք նաեւ ռիսկերը, օրինակ նվազագույն աշխատավարձ ստացող մարդը եթե 2 միլիոն դրամ դրամանոց վիրահատության կարիք ունենա, ինքը չի կարողանալ եւ կներեք պիտի մահանա կամ պիտի դառնա նպաստառու, որպեսզի ինքը օգտվի այդ անվճար այդ ծառայությունից, իսկ չաշխատող մարդը բան ըստ էության եւ նպաստառուն այդ հնարավորությունից ինքը օգտվում է։ Հիմա ուզում եմ հարցս հետեւյալն է, մեր սոցիալական քաղաքականությունը ինչպիսին է, աշխատանքը խթանող թե աշխատանքը չխթանող։ Ամեն դեպքում 2024 թվականի բյուջեն ինձ մոտ նման հարցադրումների հիմք տալիս է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Պապյան, դուք ըստ էության բարձրացնում եք հարցեր, որոնց շուրջ կառավարության տարբեր գեղատեսչություններում անընդհատ այս հարցը բարձրացվում է եւ քննարկվում է։ Բնականաբար բազմիցս այս մասին խոսվել է, նաեւ վարչապետն է իր տարբեր ելույթներում եւ հարցազրույցներում տարբեր քննարկումների ժամանակ շեշտել, որ մեր խնդիրը, այո, պետք է մենք կարողանանք խրախուսել աշխատանքը, պետք է կարողանանք հնարավորություն տալ, որպեսզի մարդիկ շարունակեն արժեք ստեղծել, եւ այն տարբեր ծրագրերը, որոնց մասին որ մենք խոսեցինք, ընդհանուր տարած ավակ սերնդի ներկայացիչները, որոնց որ հնարավորություն ենք տալիս մնալ աշխատաշուկայում։ Մենք ասացինք, որ անապահովության գնահատման նոր համակարգ ենք ստեղծում, եւ այդ անապահովության գնահատման համակարգի բարեփոխումը, չնայած ինչքան էլ որ որոշ մարդկանց համար ցավոտ կլինեն, որտեղ այդ նպաստի համակարգում կան մարդիկ, որոնք չպետք է լինեն, որտեղ մարդը, որը գտնվում է աշխատանքային տարիքում, աշխատունակը չունի, հաշմանդամություն չկա, որևիցե խոչընդոտող հանգամանք եւ շարունակում է պետությունից աջակցություն ստանալ, բնականաբար սա վնաս է տալիս պետությանը, եւ մենք իրեն դիտարկելու ենք պոտենցիալ արժեք ստեղծող, այսինքն պոտենցիալ նվազագույն աշխատավարձ ստացող մարդ, եւ իրեն կհանենք այդ համակարգից զուգահեռ ալտերնատիվ առաջարկելով ուրեմն աշխատանք։ Բայց ինչպես արդեն նշեցի, սա ուղղակի չի լինի կամայական, եթե օրինակ ֆինանսների նախարարությունը եւս 100 միլիարդ դրամ գումար տար, եւ մենք այդ գումարներով տարբեր ծրագրեր իրականացնենք նրանց համար, ծառայություններ եւ այլն եւ այլն, բնականաբար այս խնդիրը չի լուծվի, որտեղ ինչպես արդեն նշեցի, մեր հասարակության մեջ ունենք մարդիկ, որոնք որ իրենց կյանքի սոցիալականացման տարբեր փուլերում բաց են թողել էական, օրինակ կրթվելու հնարավորություն, հմտություններ, աշխատանքային փորձառություն, եւ այդ բոլորը ունեն բնականաբար իր տարբեր եւ մուլտիպլիկատիվ էֆեկտներ, նաեւ բացասական առումով, մենք գալի հասնում ենք մի կետի, երբ որ անընդհատ ստիպված ենք լինում մեր քաղաքացիների սոցիալական տարբեր աջակցություններ տրամադրել։ Ես սա ամենակարևոր խնդիրներից մեկն է, որովհետեւ երբ որ մենք տեսնում ենք, թե ինչու չի լինում աշխատանք խրախուսել, եւ անգամ ծրագրեր ենք իրականացնում, որովհետեւ մարդիկ, որոնք գտնում են նպաստի համակարգում, միջինում բավականին գումար են ստանում, այսինքն այն բոլոր ծառայությունները, եթե մենք տեսականորեն համեմատենք, թե ինչքան ծառայություններ իրենք կստանան հանրագումարում, կտեսնենք, որ այսպես համադրում է եւ որոշում է չաշխատել։ Բայց դրան զուգահեռ պետք է խոսենք մենք մի քանի դրական դինամիկայի մասին։ Ֆինանսների նախարարը նշեց գործազրկության ցածր մակարդակի մասին, դա խոսում են այն մասին, որ իրականում կա աշխատանքի նկատմամբ որոշակի ուրեմն
դրական միտում աշխատելու 11.7% է, 2022 թվականի նույն ժամանակահատվածի համար 13% է եղել, եւ նաեւ սա բնականաբար պետք է իր ազդեցությունը թողա այլ ուղղություններով, օրինակ աղքատության կրճատման։ Մենք տեսանք, որ արդեն 2022 թվականի աղքատության ուրեմն ցուցանիշը հրապարակվեց, եթե նախորդ տարի 26.5% էր, ապա հիմա ունենք 24.8%, նաև ծայրահեղ աղքատությունն է նվազել 1.5-1.2%, և սա այն դեպքում, երբ որ համաշխարհային բանկի տարբեր փորձագետներ նախորդ տարի այս տարվա համար կանխատեսում էին հաշվի առնելով տարբեր գործոններ, մինչև 39.6% ուրեմն աղքատության հնարավոր աճ, բայց սա խոսում է այն մասին, որ ըստ էության եւ աշխատատեղերի, նոր աշխատատեղերի ստեղծումը, բնականաբար այստեղ դուք կարող եք հակադարձել, որ դա տարբեր գործոններով է պայմանավորված, բայց մենք այս խնդրին չենք կարող այս այսպես կարճաժամկետ լուծումներով գնալ, հետեւաբար այդ զբաղվածության ռազմավարություն եւ անապահության գնահատման նոր համակարգը, որը մարտից ենք մենք գործարկելու, ինքը շատ այսպես իրար հետ աշխատող համակարգեր են լինելու, որտեղ եթե մարդուն մենք ասում ենք դու այլևս, որը այդ ավանդույթի ուժով անընդհատ ստացել է սոցիալական աջակցությունը, ուղակի դուրս ենք անում, մենք չպետք է մեր քաղաքացուն թողենք մենակ եւ պետք է իրեն փորձենք հնարավորություն տալ վերապրոֆիլավորվելու, նոր հմտություններ ձեռք բերելու, եթե կա հնարավորություն միջին մասնագիտական, կրթական, նաև միջին տարիքի մարդկանց համար հնարավորություն, եւ ավելի իրեն պատրաստ ուղարկենք աշխատաշուկա, եւ մեր բոլոր ռազմավարությունները եւ քաղաքականությունները ոչ թե մարդկանց անընդհատ սոցիալական աջակցության կախվածության մեջ պահելն է, այլ ընդհակառակը հնարավորություն տալ մարդուն, ուրեմն փոխելու աշխարհայացքը, դուրս գալու այդ քարանձավից, որտեղ անընդհատ աջակցություն է ստանում եւ ուրեմն աշխատել, բայց ես ինչպես նշեցի, սա աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության գործիքակազմներով միայն հնարավոր չէ, հետեւաբար մենք այստեղ տարբեր մեր պետական գերատեսչությունների մասնակցությունը տեսնում ենք եւ լավ է, որ այդ ընկալումը նաեւ ունենք մեր մյուս գործընկերների մոտ։ Շնորհակալություն, ես համաձայն եմ ձեզ հետ, եւ իրականում մենք պետք է իմ կարծիքով արձանագրենք, որ մարդկանց վճարելով բավականին համեմատության մեջ, տեսեք, թե նվազագույն աշխատավարձ 75,000 դրամ է եւ մարդուն օրինակ վճարում ենք 45,000 դրամի կրթական կամ 50,000 դրամի կրթական, առողջապահական, կոմունալ եւ ուղիղ ֆինանսական գումարներ, մենք ինչ ենք անում, մենք առաջինը վատություն ենք անում այդ մարդուն, որովհետեւ նրա մոտ որևէ մոտիվացիա չկա աղքատ չլինելու, որովհետեւ այդտեղից դուրս եկավ, գնաց նվազագույն աշխատավարձով աշխատեց, շատ բան իրական անկում չի փոխվելու, թե համարենք, որ պետք է 30-որ տրանսպորտի ծախս, տրանսպորտի համար վճարի, հակուստ պետք է առնի գնա աշխատանքի եւ այլն եւ այլն, կարող է պարզվի իր սոցիալական վիճակը վատանում է, եւ իրականում ինչ է ստացվում, ստացվում է օրինակ, կարող է ստացվի, որ օրինակ ուսուցիչը, որ իր աշխատանքից դուրս կա, գնա տունը, սոցիալապես անապահով դառնա, կարող է իր կյանքում ֆինանսական առումով նույնիսկ բարելավում անգամ գրանցվի, եւ սա մեր սոցիալական քաղաքականության դեմքն է, այսենք մենք մեր հանրությանը առաջարկել, սա շատ վատ է, եւ ես առաջարկում եմ, որ մենք լրջորեն մտածենք հետեւյալ հարցերի շուրջ։ Առաջինը նպաստների համակարգում, այո, ես ձեզ համաձայն եմ, որ չի կարող մարդը, որը աշխատունակ է, գտնվում է աշխատունակ տարիքում, առողջ է եւ ստանալ նպաստ, դրա փոխարեն ես կարծում եմ պետք է այդ գումարները ուղենք հենց նույն նվազագույն աշխատավարձի բարձրացմանը եւ խրախուսենք աշխատանքը, Հայաստանում ոչ թե պետք է նվազագույն նպաստը բարձրանա, այլ նվազագույն աշխատավարձը սրանից հետո պետք է այսուհետ բարձրանա, սա մեկ, եւ որպեսզի մի մոտիվացիա լինի, եւ իսկ մնացած գումարներն էլ պետք է ներդրվեն այդ մարդկանց կարողությունների բարձրացման ուղղությամբ եւ հնարավորություն տրվի նրանց, այո, այդ գիտելիքները, չգիտեմ, ամիջը ստանալու համար, որովհետեւ այսպես մենք ուղղակի կարող ենք գալ մի պահ, որ այն մարդիկ, որոնք որ աշխատում են եւ վճարում են հարկեր եւ այդ վճարված հարկերով էլ սոցիալական վճարներ ենք մենք կատարում, ուղղակի այդ վճարող մարդիկ չլինեն,
Հետևաբար մեր սոցիալական քաղաքականությունը չպետք է միտված լինի իմ կարծիքով մարդկանց աղքատ պահելու, այլ պետք է միտված լինի մարդկանց աշխատելու եւ աշխատել մոտիվացնել։ Դրա համար պետք է նպաստները իմ կարծիքով բարձրանալու փոխարեն նվազագույն աշխատավարձը շարունակաբար բարձրանա եւ ռեսուրսները այդ ուղղությամբ պետք է տեղափոխվեն։ Միգուցե սա Պարոն Պապյան, տեսեք, սովորաբար ինչ-որ մի երևույթի, չգիտեմ, ծառայության, քաղաքականության դեմ խոսելիս, մենք պետք է պատրաստ լինենք այլընտրանքին, որն է լինելու այլընտրանքը։ Մենք այլընտրանքի մասին շատ խոսեցինք, թե ինչ ենք պատկերացնում, թե մարդուն ասում ենք, որ դու պետք է նպաստ չստանաս, քո նպաստը չբարձրացես, եւ դրա փոխարեն լուծում չենք առաջարկում, մենք ինքներս մեզ կարող ենք բնականաբար ավելի վատ դրության մեջ դնել։ Իսկ ձեր ասացի փիլիսոփայությունը ըստ էության բխում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականի ծրագրից, հետեւաբար այո, մենք համաձայն ենք, որ պետք է նպաստ չբարձրացնելու քաղաքականությունը խրախուսենք եւ մարդկանց զարգացման հնարավորություն տալ, նաև աշխատանքի, նաև կրթվելու, նոր հնարավորություններ ստեղծելու միջոցով, եւ ասում ենք, որ դա կապված չի միայն նպաստի համակարգից։ Այստեղ օրինակ, երբ որ մենք նայում ենք ժողովրդական ռազմավարությունը եւ տեսնում ենք, թե մենք ինչ ժողովրդական միտումներ ունենք, եւ դուք էլ ներկա եք եղել բազմիցս այդ քննարկումներին, այդ ժողովրդական միտումները մեզ տարբեր ծրագրերի մասին են հուշում։ Նույն օրինակ, երբ որ մենք խոսում ենք այն մեր հասարակության մեջ 100,000-150,000-ի շուրջ չաշխատող, չսովորող երիտասարդների մասին, սա ինչպես նաև ինչպես ժողովրդական խնդիր է, այնպես էլ այդ բոլոր ձեր ասած խնդիրները շահկապված են այս հարցերի հետ, շահկապված են անապահության գնահատման համակարգի հետ, կրթական համակարգի հետ, տարածքային զարգացման շատ հարցեր են, որտեղ երբ որ մենք փորձում ենք այս մարդկանց համար աշխատանք ստեղծել, այդ աշխատանքը ֆիզիկական երևույթ է, որը պետք է գոյություն ունենա ինչ-որ մի տեղ, մարդը ինչ-որ մի տեղ ապրում է։ Հետևաբար պետք է նաև այդ հատվածներում կարողանանք տնտեսական ակտիվության ինչ-որ կլաստերներ ստեղծենք, եւ բարեբախտաբար ունենք մենք այսօր ենթակառուցվածքային զարգացման բավականին դինամիկ ուրեմն երևույթ մեր երկրում, եւ սա պետք է համադրենք նաև մեր մնացած էֆեկտները։ Դուք խոսում եք նրա մասին, ինչը որ մենք տարբեր ռազմավարություններով եւ քաղաքականություններով փորձում ենք իրականացնել։ Անապահության գնահատման համակարգի, այդ նպաստի համակարգի մասին, եթե ժամանակ ունենք, կարող եմ ես խնդրել Տիկին Ժամակոչյանը երկու բառով ներկայացնի, թե մենք ավելի շուտ պետք է այս համակարգին անցնենք, բայց հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, ուրեմն որոշում կայացրեցինք, նաեւ դա ուղղակի չենք անում այսպես ծառայությունները փոխելով, սա նաև տեղեկատվական տեխնոլոգիաների դիտույթում հարցեր ունենք, եւ որպեսզի թվային ճիշտ լուծումներով համադրելի դատաբազաներ ունենանք եւ կարողանանք այդ տվյալները ստանանք մեր մյուս գործընկերներից, ինչպես ասացինք, նաեւ որոշակի առումով նաեւ արհեստական բանականության գործիքներն են կիրառվում, դրա համար մեզանից մի քիչ ժամանակ է պահանջում եւ մարտին արդեն փուլային տարբերակով մենք կանցնենք այս նոր համակարգին։ Նույն տրամանությամբ, ինչ որ հաշմանդամություն ունեցող մեր հաշմանդամության գնահատման համակարգներ փուլային տարբերակով անցանք եւ 24 թվականից արդեն կսկսենք կրկնակի ուրեմն փորձակնություններն էլ կատարել այս նույն ուրեմն եղեսայը, ըստ էության կապված է։ Օրինակ, երբ որ մարդուն անընդհատ կապում են հաշմանդամության միջոցով եկամուտ ստանալու այս տրամաբանությանը, նաև իր մոտ հոգեբանական խնդիր է առաջանում չաշխատելու, այսինքն նոր հորիզոններ չբացահայտելու, բայց երբ որ մենք այս նոր փիլիսոփայությունն է դրված, երբ որ եկեք գնահատենք ֆունկցիան եւ տեսնենք, թե հետևանքի արդյունքում մենք ինչ ունենք, մարդուն նոր մոտիվացիա է տալի նաեւ աշխատելու, եթե մենք այս դիտանկյունից ենք նայում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, ինչպես արդեն նախարնշեց, իրոք քաղաքականության առանցքում աշխատունակներին զբաղմունք առաջարկելն է նոր անապահության համակարգի հայեցակարգով, սակայն պետք է նշեմ, որ օրինակ մեր հայեցակարգի մշակման ժամանակ մենք նաև բնականաբար դիտարկել ենք այն պոտենցիալ շահառուների խմբերը եւ անհատներին եւ ընտանիքների կազմը, եւ պետք է նշեմ, որ օրինակ պոտենցիալ 235,000 շահառուներից, որ նպաստի համակարգում կհայտնվեն ապագայում,
Նրանցից 200.000-ը այս կամ այն խնամառության գործակցով ընտանիքներն, այսինքն մենք մեր բոլոր ընտանիքներն չեն, որ ունեն աշխատունակներ։ Եվ այստեղ մենք պետք է շատ զգուշավոր լինենք ամեն դեպքում սոցիալական աջակցության քաղաքականության մշակման ժամանակ, որ այն խնամառուներին իսկապես ամբողջությամբ կարողանանք աջակցել, որտեղ մեր խնդիրը այս պահին գործող համակարգի խնդիրը ո՞րն է, որ մենք տալիս ենք շատ մարդու և շատ քիչ գումար, արդյունքում ունենք և հասցեականության խնդիր և արդյունավետության խնդիր։ Մեր նոր համակարգը առաջարկելու է տալ հասցեականորեն այն մարդկանց, ովքեր իսկապես կարիք ունեն, և ճիշտ չափաբաժնով, որպեսզի իսկապես ծայրեղաղքատությունը հնարավոր լինի հաղթահարել այս մարդկանց դեպքում։ Մենք շատ շատերը, 200.000 շուրջ մարդիկ ապրում են այս կամ այն խնամառության ինդեքսով ընտանիքներ, այսինքն եւ ունենք բացարձակ խնամառուներից բաղկացած ընտանիքներ, այսինքն դրանք խնամառու ասելով նկատի ունենք երեխաներ, անաշխատունակներ, այսինքն հաշմանդամության առաջին երկրորդ խմբի մարդիկ եւ 75-ից բարձր մարդիկ տարիքից։ Սրանք այն մարդիկ են, որ նոր եկամուտներ չեն կարողանալու գեներացնել եւ իրենց դեպքում, եթե նույնիսկ աշխատեն էլ, դրանք ավելի շատ սոցիալական ինտեգրացիային նպաստող զբաղմունք է լինելու, քան տենց մեծ տնտեսական, այսպես բարձր արդյունավետությամբ աշխատանքներ։ Հետևաբար ուզում եմ այս քաղաքականության շուրջ մեր բոլոր մտավախությունները, երբ որ մենք կարողանանք հանգուցալուծել, լուծել այդ խնդիրները հասցեականության, նաև չմոռանալ, որ ամեն դեպքում այստեղ շարունակելու ենք բյուջե ունենալ, շարունակելու ենք հասցեականորեն, բայց նաև արդյունավետորեն այդ բյուջեն բաշխել, որպեսզի մեր գործընկերներն էլ ֆինանսների նախարարությունից իմանան, որ մենք այստեղ էլ ծախսելու տեղ ունենք, և դա օբյեկտիվ է, այսինքն ցանկալի է, որ այս ծախսերը լինեն, շարունակեն, և նույնիսկ որոշ ընտանիքների դեպքում դրանք կաճեն նպաստի չափերը։ Այն դեպքում, երբ որ մենք պետք է կարողանանք պարզապես ծայրահեղ աշխատությունից մարդկանց դուրս անել, իսկ իրենք չեն ունենալու կողքին, հա, աշխատունակ անձիկ չեն ունենալու այդ ընտանիքներում, օրինակ հաշմանդամների դեպքում, ինչպես ասեցի, հա, երեխաները եւ այլն։ Շնորհակալություն։ Համեցեք։ Շատ ներողություններ, դուք ինչ ժամանակ են, դուք ճիշտ եք ասում, բայց այդ քաղաքականությունները մշակելուց ես խնդրում եմ այնպես արեք, որ այո, այդ արդարության սկզբունքը պահպանվի, և վերջում մենք այնուամենայնիվ ունենանք մարդիկ, որոնք վճարելու են այդ ձեր ասած մարդկանց համար։ Այդ շատ կարևոր է, որովհետև երբ որ մենք սխալ ուղղությամբ հանկարծ գնացինք, վերջում կարող է պարզվի, որ չունենանք մարդիկ, որոնք որ այդ ձեր ասած մարդկանց համար պիտի վճարեն։ Այդ միշտ պետք է հիշենք։ Շնորհակալություն, Տիկին Ստեփանյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն նախարար, շնորհակալ եմ զեկույցի համար։ Ես երկու խմբի բաժանեմ հարցերս, հարցերիս առաջի խումբը վերաբերում է հենց բականակով, այո, հենց քննարկվող փաստաթղթին, մյուս հարցերը ավելի պրակտիկ են, բայց կարծում եմ, որ սա նաև շատ լավ հնարավորություն է, որպեսզի հրապարակային այս հարցերին պատասխանեք, և դրանով և ձեր ուղղված ամենօրյա դիմումները, հարցերը, հեռախոսազանգերը կնվազեն և մեզ։ Եվ ըստ այդմ սկսեմ, պարոն նախարար, կցանկանամ, որպեսզի դուք խոսեք, օրինակ, քննարկվող փաստաթղթում ներառված տնողական փառքի, այսինքն բազմազավակ ընտանիքների հետ կապված նախագծի մասին, մենք ունեցել ենք այս օրենքը բազմազավակ ընտանիքների մասին, և ընտանիքում 6 և ավելի երեխաներ, և այն ընտանիքներ, ովքեր ունեն 6 և ավելի երեխաներ, տնողական փառքի մեդալի հետ եմ, և դրա բազմազավակության, և դրա հետ զուգորդվող, դրա հետ համադրվող ֆինանսական աջակցության մասին ես քննարկվող փաստաթղթում դեռևս կա շատ փոքր նվաստվով ընտանիք, բայց ես գիտեմ, որ նախագիծը այս հետ է քաշվել, որպեսզի հնարավորինս ավելի նորացվի, թարմացվի, այսինքն ափդեյթ արվի, և հաշվի առնելով նաև, որ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների մեծ մասը բազմազավակ ընտանիքներ են, գուցե նաև նրանց վրա տարածվի։ Այս առումով մենք ինչ նախագծեր ունենք առաջիկայում բազմազավակ ընտանիքներին է վերաբերում, և ամենակարևորը, որոնք են Հայաստանի Հանրապետությունում համարվելու բազմազավակ։ Երկրորդ հարցս վերաբերում է հաշմանդամություն ունեցող անձանց և նրանց իրավունքներին։ Կարծում եմ, ձեզ էլ են դիմել իմ գործընկերները, և վերջի երկու ամսվա ընթացքում մենք, ես նաև իմ գործընկերները հանձնաժողովից, 3 հաշմանդամություն ունեցող անձի կողմից արձագանք ենք ստացել, որոշակի դժգոհություն,
Voci, voci, hai să ne hai repetuțean masine hoscă. Voronț, nahararuțean, cohmit, a stat vați carcoch, dramadervume, avasta grof, dramadervume, voroșache, ajacțuțiun, ierectarin, mecancam, irenț, ajacțoch, mijoții, ai scamain, detale, pohelu, arumovies, incipes, care le hascanal ca acaținerii din mumneriți, vercin, mecher cu tarnerin, naharțean, hamagorzacțoch, cazmacherpuțiunere. Voroșaki oren cartes tancatrele nie stara acțiunere, orinac vot cheri, hantirunețoh ca acaținere, nachinum, avasta grișrgeanac nerum, caruanumein. Havasta grișrgeanac nerum, teramadrvog gumarin hamarjec, caruanumein, între lirenț armar coșic. Arten vor megier cu amise, ai starva masine hoscă iharge vor, ca acaținev, irgomit pe ce voroșaki gumar avelațni, ai coșic nereverțne lu hamar orinac cam, deci gohuțiun ca մոտավորապես այն հարցում, որ այն կազմակերպությունները, որոնք նախարարության հետ են համագործակցում, շատ հաճախ առաջարկում են շատ ավելի թանկ գնով նույն ապրանքները, քան այն, որ քաղաքացին կարող է օրինակ գնալ եւ շուկայից գնել։ Այս դեպքում գիտեմ, որ կան հստակ մշակված ընթացակարգեր, բայց հաշվի առնելով այս դժգոհությունները, արդյոք նախարարությունը չի փորձում վերանայել ինչ-որ բան, որտեղ վստահ եմ նաև ձեզ են դիմում։ Դուք խոսեցիք շատ կարևոր ռեֆորմի մասին, կապված գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվող մեր քաղաքացիների մասին, որպեսզի ժամանակը նաև խնայենք եւ այս մասին շատ չխոսենք, զուտ մի հարց. Երբ կգա նախագիծը, երբ կսկսենք արդեն կոնկրետ առարկայական քննարկումները այս մասով, եւ անցնեմ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների որոշ խնդիրների բարձրաձայնմանը, ինչպես ես նաև հարց ուղեմ ձեզ, պարոն նախարար, արցախցիների առաջնային կարիքները հոգալու համար կառավարությունը կարճաժամկետ ծրագիր ընդունեց, որոշում ընդունեց, որով 100 000 դրամներ էինք տալիս, գիտեմ, որ փոքր քանակությամբ մարդիկ այնուամենայնիվ 100 000 դրամները չեն ստացել, սա ինչով է պայմանավորված, եւ երկրորդը, կան ունենք քաղաքացիներ, որոնց հաշիվներին օրինակ նստում է գումարը, այսպես ասած, ստանում են հաղորդագրություն, որ գումարը նստած է, բայց մինչև հանելը բանկը հետ է քաշում գումարը, սա ինչով է պայմանավորված։ Ես մոտավորապես կարող եմ տրամաբանել, որ ըստ էության սա կապված է տվյալ քաղաքացու եւ բանկի հետ վարկի պատմություններով, ինչ որ գուցե այսպիսի բաներ լինեն, այս դեպքում մենք ինչ ենք առաջարկում, գուցե կանխիկով վճարելու մեխանիզմ մշակենք, նախարարության դիրքորոշումն է ինձ հետաքրքիր։ Նախագծում դուք խոսեցիք 2020 թվականից Արցախից տեղահանված մեր հայրենակիցների անշարժ գույքով կամ որ նույնն է բնականով ապահովելու ծրագրի մասին, պարոն նախարար, 2023 թվականի սեպտեմբերի 24-ից հետո բռնի տեղահանվածների մասով մենք ինչ քննարկումներ ունենք մասնավորապես բնակարանների տրամադրման հարցով, եւ նախագծում կարևոր տեղ են զբաղեցնում զբաղվածության եւ ժողովրդագրական աճի մասով առաջարկվող մեր ծրագրերը, ուզում եմ հասկանալ արցախցիների մասով որոշակի իրավական եւ փաստաթղթային հարցերը կարգավորելուց հետո այս կարգավորումները, մասնավորապես զբաղվածության եւ ժողովրդագրական աճի ծրագրի կարգավորումները, նրանց վրա կտարածվեն, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար, Տիկի Ստեփանյան, առաջի հարցը ծրողական փառքի մեդալի հետ կապված, ասեմ, որ նրանք, որոնք որ շահառու են հանդիսանում, կշարունակեն բնականաբար ստանալ, գիտեք, որ այնտեղ այդ իբրև թեկնածու ներկայացնելու կառավարության որոշման կարգում որոշակի, գիտեք, չափորոշիչներ կային, կետեր կային, որոնք որ բավականին դժվար էր լինում չափել, նա առողջ ապրելակերպ, այսպիսի մի բան կար, որ պետք է բացի ճիշտ ծնողավարությունից, այլ նաև խրախուսի երեխաները առողջ ապրելակերպ, հիմա մի մասը առողջ ապրելակերպը կարող է հասկանալ մարզասրահ գնալ, մյուս մասը նա կարողության վազել, չգիտեմ, հետևաբար այս մասով քննարկումները կշարունակվեն։ Իսկ ինչ վերաբերում է առհասարակ ծնողական փառքի մեդալին, սա խորհրդային միությունից ստացված ժառանգություն է։ Սովետական միության ժամանակ կար հերոսուհի մայր մեդալը, որը որ տրամադրվում էր 5 եւ ցավոք սրտի կամ բարեբախտաբար սովետական միության ժամանակ չեմ ապրել, չեմ հիշում, բայց
Ինգեվավել, ընտրեմ, ինգեվավել, բայց մի շատ կարևոր ուղերձ կա, որ մենք պետք է տեսեք, դուք ձեր խոսքում ասում եք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բազմազավակ ընտանիքներ կան կամ շնորհակալաբար մեր հայրենակիցների շրջանում Լեռնային Ղարաբաղի բազմազավակ ընտանիքները շատ են, բայց այս մեդալը ծնողական փառքի ոչ թե նրա համար է, որ ավելի շատ երեխաներ ունենան, որ բազմազավակությունը խթանելու կամ բազմազավակ ընտանիքի կարգավիճակը այսպես վերահաստատելու ներկայացնելու, այլ այնտեղ լրիվ այլ փիլիսոփայություն եւ տրամաբանություն է, մենք բազմազավակության առհասարակ ծնության աճը խթանելու, ընտանիքում շատ երեխաներ ունենալու մասով պետք է կրկնվեմ, ռազմավարությամբ շուտով կարողանանք արդեն միջով այս տարվա վերջ ներկայացնել կոնկրետ ծրագրեր, եւ կարող եմ մի քիչ շտապելով ասել, որ շուրջ 175 միջոցառում ենք նախատեսում ներկայացնել, բնականաբար այստեղ մեր ֆինանսների նախարարության գործընկերներին պետք է կրկին գնանք եւ ներկայացնենք այս ռազմավարությունից միջոցառումներից բխող ֆինանսական ինչպիսի հնարավոր փոփոխություններ կլինեն, սա ընդհանուր այս ցնողական փառքի մեդալի տրամաբանության մասին, հաշմանդամություն ունեցող անձանց աջակցող միջոցների տրամադրման։ Տեսեք, օրս տորե փոխվում են տեխնոլոգիաները նույնիս աջակցող միջոցների ոլորտում, օրինակ նախորդ տարի մի միջազգային ժողով կար, որի ժամանակ հնչեց մի թիվ, որ մինչև 2030 թվականը որպես տնտեսական ակտիվության ուղղություններից մեկը, օրինակ աջակցող միջոցների արտադրություն, շուրջ 2 միլիարդ մարդ աջակցող միջոցների կարիք է ունենալու մինչև 2030 թվականը, դա նաև այս ուսումնասիրությունը կատարվել է նրա համար, որ սա կարող է նաև արտադրական նոր ուղություն, շուկան անընդհատ զարգանում է եւ նոր աջակցող նաև միջոցներ են մեր ուրեմն մարդկությանը ներկայացվում, հետեւաբար այստեղ տրամաբանությունը նաև որ պետք է մենք որոշակի նաև ազատություն տանք մեր հայրենակիցներին, կա նվազագույն այսպես թիվ, չափ, ինչքան ենք մենք տրամադրում, բայց ասում ենք, եթե ունի մարդը ցանկություն որոշակի համալրում անելու ֆինանսական եւ ստանա դա ավելի լավ աջակցող միջոց, չգիտեմ, օրինակ պրոթեզի համար նախատեսված կոշիկ եւ այլն, ինքը կարող է այդ որոշակի համալրումը իրականացնել եւ համապատասխան իր ճաշակով աջակցող միջոցի համար նախատեսված ինչ որ դետալ ստանալ, որովհետեւ շուկան ազատ է եւ այդ շուկայում կարող են հայտնվել ամենատարբեր տեսակի ձեր ասած այդ ապրանքները։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին գյուղատեսական աշխատանքով, ոչ ֆորմալ ոլորտում տարբեր մասնագետների աշխատանքը այսպես արձանագրելու եւ դրա դիմաց ապագայում նաեւ աշխատանքային փորձ տաշ հաշվարկելու համար, մենք սա մեկ փաթեթով կներկայացնենք, նաև այնտեղ կարևոր պայմաններ պետք է լինեն, որպեսզի մարդը, այսինքն ինչ ենք ասելու, մենք ընդհանուր առմամբ ասելու ենք, ինքդ ես գնում քո ստաժի հետևից, հայտարարագրվում ես, ընդհանուր հայտարարման համակարգում, որոշակի բնականաբար պետք է վճարներ կատարես եւ դրա դիմաց կստանաս ստաժ։ Եվ մենք այդ հնարավորությունը կփորձենք տալ ոչ միայն գյուղատեսական աշխատանքներ իրականացրած մարդկանց, այլ տարբեր ոլորտները շատ են, եւ սա էականորեն մեզ կօգնի, որպեսզի մենք ստվերից ֆորմալ դաշտ բերենք բազմաթիվ աշխատողների, հազարավոր եւ տասնյակ հազարավոր կարող եմ ասել։ Հա, Լեռնային Ղարաբաղի մեր բնակիչների, հայրենակիցներին աջակցություն տրամադրելու մասով արդեն իսկ հաղթիք չի հայտարարել ենք, որ կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ ծրագրեր պետք է իրականացնենք, եւ օրինակ մի շարք ծրագրերի իրականացումը պետք է բխեր նաեւ իրենց կարգավիճակի սահմանումից հետո, եւ հոկտեմբերի 26-ին սահմանվեց ժամկետ պաշտպանության կարգավիճակը, որը մեզ եւ նաեւ մեր հայրենակիցներին հնարավորություն է տալիս արդեն ավելի հստակ նստել եւ որոշել միջնաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերը։ Միջնաժամկետ ծրագրերի մասով մենք արդեն իսկ հայտարարել ենք 40 եւ պլյուս 10 հազար դրամների մասին, կոմունալ ծախսերի, վարձավճարների փոխհատուցման եւ կարգի մասին բազմաթիվ անգամներ հայտարարել ենք, և հումանիտար կենտրոնում էլ անընդհատ անդրադարձ ենք կատարում դրան։ Վերադառնալով ձեր 100 000 դրամ աջակցությունների մասին հարցին, ասեմ, որ բանկը որևիցե արգելք չի կարող դնել այդ աջակցությանը, իսկ դա ենթակա չի որևիցե արգելքի, հետևաբար եթե նման դեպքեր լինում են,
Խնդրում եմ փոխանցեք միասնական սոցիալական ծառայության ձեզ մոտ կենտրոնին կամ ուղիղ կարող եք գրել մեզ, մենք կփորձենք հասկանալ, մեկ երկու դեպք որոշ, բայց շատ չէ, մեկ երկու դեպք եղել էր, եւ մենք այդ արագ բանկերի հետ կոմունիկացրեցինք, հետեւաբար եթե կան նման դեպքեր, տվեք եւ մենք կաշխատենք հասկանալ։ Իսկ հարցը, նրանք որոնք որ չեն ստացել հնարավոր է կանխիկի միջոցով, ոչ, կանխիկի միջոցով հնարավոր չի լինելու եւ մենք դեմ ենք որ կանխիկի միջոցով լինի, որտեւ մենք սա մի կողմից թափանցիկությունն է ապահովում, մյուս կողմից նաև մեր անկանխիկի դրամաշրջանառության քաղաքականության ուրեմն համատեքստում է դիտարկելի, եւ նրանք որոնք չեն ստացել միգուցե վճարման մոտակա ցուցակում են, մենք դեռ ցուցակներ ունենք որ միգրացիայի ստանում ենք, մշակում ենք եւ վճարում ենք, եւ ես կարող եմ ասել որ այդ վճարումները դեռ մենք այդ բազաների հետ, նաեւ վճարված բազաների հետ դեռ աշխատանք ունենք կատարելու, որի մասին կրկին հումանիտար կենտրոնով, հումանիտար կենտրոնի այդ բրիֆինգների ժամանակ կտեղեկացնենք։ Արդյոք մեր ժողովրդական ծրագրերի շահառու կարող են հանդիսանալ Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանվածները։ Ուրեմն մենք ունենք ծրագրեր, որտեղ որ եթե դու Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես կամ ընտանիքի անդամ ես, կարող ես շահառու դառնալ այդ ծրագրին, եւ մենք հերթով մեր ծրագրերի մասին, այսինքն եւ գիտեմ որ հիմա բազմաթիվ ուրեմն հայնակիցներ արդեն քաղաքացիություն ստանալու դիմումներ են գրել, հենց քաղաքացիությունը ստանալու որվանից հետո կարող են դառնալ շահառու բոլոր մեր ծրագրերի, բայց մենք նաև չենք բացառում, որ ժամանակավոր պաշտպանության կարգավիճակով մարդկանց համար էլ մենք կարող ենք որոշակի թիրախային խմբեր սահմանել նրանց համար մեր տարբեր ծրագրերում, որը որ առաջիկայում կարողանանք ավելի մանրամասն քննարկել եւ ներկայացնել։ Ես եթե հիշում եք, ասացի, որ նույն սոցիալական բնակարանների մասով մենք առաջիկա օրերին, երևի այսօր, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 6-ն է, չէ՞, այսօր պետք է Ասիական Զարգացման Բանկի միջազգային փորձագետների օգնությամբ պետք է որոշակի հետազոտություն անենք, արդեն իսկ ունենք սոցիալական բնակապահովության մասով մենք նախնական հետազոտություն, որից հետո փոխվարչապետ Վահան Խաչատրյանի գլխավորությամբ գործող այդ խմբում, աշխատանքային խմբում մենք քննարկումներ կունենանք, եւ հիմա չեմ ուզում շտապեմ ինչ-որ ծրագրերի մասին խոսել, բայց արդեն իսկ տրամաբանությունը մոտավորապես պատկերացնում ենք, թե ինչ ծրագրեր ենք առաջարկելու, որը ազատություն կտա մեր հայրենակիցներին որոշել, թե որտեղ պետք է, օրինակ կարող է լինել նույն սերտիֆիկատով, մենք ունենք տարբեր ծրագրեր, օրինակ առանձին բնակավայրերից տեղահանված մեր Լեռնային Ղարաբաղի հայրենակիցներ, որոնք նշեցի արդեն 1750-ից ավել ստացել են եւ շարունակում են ստանալ, մոտավորապես նման տրամաբանության ծրագրերի մասին կարող է խոսք գնալ, բայց չենք բացառում այլ ծրագրեր, հետեւաբար առաջիկայում կկարողանանք մենք ավելի հստակ, ավելի հասցեական խոսել այդ ծրագրերի մասին։ Շնորհակալություն, պարոն նախարար, իմ ձեռքին է քաղաքացիներից մեկի դիմումը կապված աջակցող միջոցների դրամադրման եւ որոշակի դժգոհության հետ, ես դա ձեզ կփոխանցեմ։ Ես ողջունում եմ պետության կողմից անկանխիկի քաղաքականությունը, սակայն մեզ հասցեագրվող նամակները կամ զանգերը, որոնք մենք ձեզ ենք հասցեագրում, ի դեպ առիթից օգտվեմ եւ շնորհակալություն հայտնեմ նախարարության օպերատիվ աշխատանքի համար, որովհետեւ արցախցիներն իրենք էլ են այսպես հաջելիորեն զարմացած, որ նախարարության ոչ մի աշխատակից անհրաժեշտության դեպքում չի զլանում եւ անձամբ զանգում եւ կապվում է արցախցիների հետ։ Այս առումով շնորհակալություն եւ զուտ որպես այլընտրանքի առաջարկում կանխիկը, քանի որ 100 000 դրամները հենց առաջնային կարիքների համար էինք տրամադրում, իսկ մարդկանց մոտ, չնայած որ տիմերի, մարզպետարանների եւ դոնոր կազմակերպությունների աջակցությունը կա, այնուամենայնիվ կա նաեւ դրամի անհրաժեշտություն ավելի արագ օպերատիվ կազմակերպելու համար աշխատանքները, դա էի ասում։ Եվ եթե Տիկին Տիգրանյան մի ոչ այս հարցով մի փոքր հավելում անեմ պարոն Պապոյանին, կապված, այո, կապված նպաստառու ընտանիքների հետ կապված այդ հարցին, պարոն Պապոյան, շատ տրամաբանական է, որ մարդ կցանկանա տանը նստելով ստանա 50 000 դրամ նպաստ, պլյուս բոլոր աջակցությունները, քան օրինակ տանից դուրս գա եւ ստանա 75 000 դրամ, բայց այստեղ մենք մի շատ կարևոր բաղադրիչի մասին ենք մոռանում, դա կրթության բաղադրիչն է, մենք կրթության բաղադրիչը դիտարկում ենք որպես ծայրահեղ աղքատությունը կամ աղքատությունը կրճատելու ռազմավարության կարևորագույն բաղադրիչ,
Բայց նպաստառուն տանիքների ուսանողներին, թե միջին մասնագիտականում, թե բուհական համակարգում մենք տալիս ենք որոշակի արտոնություններ։ Այս դեպքում Տիկին Ժամակոչյանի ասածը շատ ճիշտ է, որովհետև եթե մենք զգուշորեն չանենք, մենք շատ ընտանիքների երեխաների պարզապես կզրկենք արտոնյալ պայմաններով կրթություն ստանալու եւ այդ կրթության միջոցով սեփական ընտանիքի աղքատության ճիրաններից դուրս բերելու համար։ Գիտեք, որ կրթաթոշակներն էլ պետք է բարձրանան, որտեվ այսօր կրթաթոշակները շատ առումներով 6000 դրամ են եւ միայն կրթության եւ գիտության նախարարության ռազմավարության որոշակի շրջանակներում կապված բնագիտական առարկաների հետ կրթաթոշակը բարձրացրել ենք, բայց հաշվի առնելով այս հանգամանքը պետք է շատ զգուշ լինել ամեն դեպքում, շնորհակալություն։ Մի փոքրիկ դիտարկում էլի, իրականում երբ որ Տիկին Ստեփանյանը խոսում է կրթության կոմպոնենտի մասին, հստակ ձևակերպում, օրինակ բազմաչափ աղքատություն ձևակերպում ունենք, եւ այդ բազմաչափ աղքատության մի հատվածը կրթության հասանելիությունն է, հետևաբար դրա համար մենք պետք է կրկին կրկնվեմ այդ ավելի համապարփակ ուրեմն կոնտեքստում դիտարկենք այս հարցը, որտեղ կտրել մի ուղղություն, շնորհակալություն, կզբաղվենք անպայման Տիկին Ստեփանյան, անհնար է խնդրին համակարգային լուծում տալ։